Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հե վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում գրում է. Միանում եմ բժիշկ Լիլիթ Մուսեյանի կոչին, կա մի կարգախոս, իմ դիմակը փրկում է քեզ, քոնը ինձ։ Ես ուզում եմ ասել, որ մենք պայքարում ենք ձեզ համար, վերադարձնում ենք ձեզ ձեր ընտանիքներին, դուք էլ մեզ համար պայքարեք, ու մեզ վերադարձրեք մեր ընտանիքներին, մեր նախկին կյանքին, կոչ եմ անում պահպանել բոլոր կանոնները, այդ կանոնները պարետինը չեն, դրանք կյանքի կանոններ են, որոնց կրողն ու կատարողը մենք ենք։